Ախ, լինելով խամբժիշկ համառողջապահության կազմակերպիչ, ես տվյալ հարցին կարողանում եմ նայել երկու կողմից։ Բացի բժշկի կողմից նայելով, դա շատ մեծ նագրուսկա է լինելու մեր պոլիկլինիկական սեկտորի վրա, և հիվանդները գնալու են բժշկի ոչ թե ցանկությունով կամ ոչ թե խորհուրդ ստանալու համար, այլ դեղ պահանջելու համար։ Դա արդեն իսկ խնդիր է։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ այս օրենքի։ Իսկ սկզբանե օրենքը նման օրենքի անհրաժեշտություն կա և կար շատ վաղուց, բայց նման օրենքի, ոչ թե այս օրենքի։ Տվյալ օրենքը առաջին հերթին ամրագրված չի ցուցակները մարտի 1-ից նշանակվող դեղորայքի նախարարի հրամանով։ Դրա փոխարեն գործում են նախարարի հին հրամաններ, որոնք որ իրենց ուժը չեն կորցրել և շատ մեծ հարցական է կանգնում, թե որ ցանկից պետք է օգտվենք, որ մի հրամանից պետք է օգտվենք։ Դա որպես իրավական կողմ ասեմ։ Ունենք խնդիր կապված հիվանդների դժգոհությունների հետ, ունենք խնդիր ծանրաբեռնված շտապօգնության կայանների հետ, որոնք որ օրական անում են 750 և ավել կանչեր, և յուրաքանչյուր ցավազրկողի կամ յուրաքանչյուր այլ գանգատով, եթե սկսվի համատարած շտապօգնությունների կանչը, կտուժեն իրական կարիքավորները։ Տվյալ օրենքը կարող է բերել կոռուպցիոն շատ մեծ ռիսկերի, այսինքն ես համամիտ չեմ ճիշտային գործընկերոջ հետ, որ բժիշկները շատ կոռումպացված են և ուղեգրում են դեղատներ։ Չեմ ասում, լրիվ, ասում եմ կան բժիշկներ։ Ես չեմ էլ ժխտում դա, չեմ էլ հերքում դա։ Դա լավ վիճակից չէ։ Բայց տվյալ պարագայում, եթե մենք այս օրենքով ամրագրում ենք, որ բժիշկը պետք է ազդող նյութով տեղատոմսը գրի, պետք է ապահովված լինի, որ դաշտում առկա դեղամիջոցները, վաճառքի առկա դեղամիջոցները միևնույն ստանդարտի լինեն։ Սակայն մենք ունենք ընկերություններ և կան ընկերություններ, որոնցից ներ է կրվում դեղորայքը, որոնք չունեն պաշաճ արտադրանքային գործունեության սերտիֆիկատ, այսինքն դրանք արդեն իսկ ստանդարտից դուրս են առաջի հերթին։ Երկրորդ հերթին ամբողջ աշխարհով մեկ ապացուցված է, որ օրիգինալ դեղորայքը անհամեմատ ավելի գերազանցում է բրենդային ջեներիկ դեղորայքին։ Այսինքն, եթե օրիգինալ մոլեկուլով դեղորայք կա, չի կարելի դա հավասարացնել այլ ջեներիկների հետ և ասել, որ բիոհասանելիությունը նույնն է, աշխարհում է ապացուցված։ Օրենքը դա էլ չի կանխատեսում, որ լավ որակի դեղորայքը պետք է առանձնացվի, ոչինչ որ թանկ է, բայց պետք է առանձնացվի, որպեսզի պացիենտը իմանա ինքը ստանում է օրիգինալ դեղորայք, թե ստանում է ջեներիկ, դա պետք է կարգավորվի։ Մեր մոտ կարգավորված չեն օրենքով դեղատոմսի կորստի դեպքում բժշկի գործողությունները ու պացիենտի գործողությունները, այսինքն եթե մենք խոսում ենք կոռուպցիոն ռիսկերից, ապա հաշվի առնելով միջազգային փորձը, որ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նման բարձր իրավագիտակցություն ունեցող մարդկանց մոտ 36 միլիոն մարդ չարաշահում է դեղատոմսերը, այսինքն կրկնակի դեղատոմսեր են ստանում, դեղատոմսեր են վաճառում և այլն և այլն։ Հիմա եթե մեր մոտ կարգավորված չի կորուստը և պետական ստրուկտուրան, որ պատասխանատու է այս օրենքի համար, նշեց, որ դեղատոմսերի քանակը սահմանափակ չէ, ապա ինչ է խանգարում պացիենտին, որպեսզի ինքը 5 դեղատոմս նույն դեղորայքով վերցնի և սկսի բաժանել իր ընկերներին, իր հարևաններին և այլն։ Դրանով մենք չենք պայքարում կոռուպցիայի դեմ, մենք չենք բժիշկին ստիպում, որ ինքը կոռումպացված չլինի, դրանով մենք ուղղակի ստեղծում ենք կոռուպցիայի այլ ուղիներ, այլ աղբյուրներ։ Նույն ուղղորդման համար ասեմ, ով է երաշխավոր, որ դեղագետը, դեղատանը համաձայնության չի գա նույն դեղագործական ընկերությունների հետ և չի ուղղորդի պացիենտին, այսինքն եթե նա է ուղղորդելու, բժշկի պարագայում բժիշկը պատասխանատվություն է կրում, թե անցանկալի երևույթների համար դեղորայքի, թե առաջացած բարդությունների, իսկ դեղագետը պատասխանատվություն արդյոք կրելու է կամ իր կոմպետենցիայի մեջ մտնելու է այդ պատասխանատվության չափը, թե ոչ, որովհետև եթե դեղից մարդը պատացավ, միևնույնն է բժիշկն է պատասխանատվություն կրելու։ Մեր մոտ դա էլ կարգավորված չի, մեր մոտ նաև կարգավորված չի, ես բժիշկ լինելով ինքս ինձ կարող եմ դեղատոմս գրել, ու քանի դեղատոմս ինքս ինձ կարող եմ գրել, ես կարող եմ դեղատոմս 50 հատ ինքս ինձ գրել և վաճառել իմ պացիենտներին առանց պացիենտին գրանցելու, հետազոտելու և այլն։ Կարգավորված չի նաև անասնաբուժների կողմից դուրս գրվող դեղատոմսի ձևը, որովհետև շատ դեպքերում կենթանիներին մոտ կիրառվում է մարդու համար նախատեսված դեղորայքը, կլինի դա անտիբիոտիկ և այլն և այլն։ Չկա նման դեղատոմսի ձև ընդունված որոշումով, և շուտով մեր ընտանի կենթանիներ պահող քաղաքացիները շատ մեծ խնդիրների առաջ են կանգնելու, որովհետև անասնաբուժը չի կարողանալու դեղատոմսի իրեն նշանակել։ Մենք ունենք շատ, այսպես ասեմ, բացեր այս օրենքում, և այդ բացերի պարագայում մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ, թե հանրության հետ,
թե բժիշկների հետ, թե ծանրաբեռնվածության հետ եւ թե օրենքի կիրառելիության հետ, այսինքն եթե այս բացերը մենք հաշվի առնելով օրենքը գործածության մեջ ունենք եւ սկսենք մոտավոր կիրառել օրենքը, մենք ունենանք հերթական նախագիծը, օրենքը, հերթական, ասենք, ձախողված պրոյեկտը, որը ոչ թե կբերի ոլորտի կանոնակարգման, այլ կբերի ոլորտի խեղաթյուրման, կբերի նրան, որ ցանկացած բժիշկ 3 նախարարի հրամանով տարբեր դեղերի ցանկով կօգտվի, կբերի նրան, որ բժիշկը ինքն իրեն 5-ը դեղատոմս կգրի եւ կվաճառի դա, սակայն կորումպացված չի կոչվի, կբերի նրան, որ պացիենտը դեղատոմսերը կսկսի կորցնել եւ մի քանի հատով բժշկից դեղատոմս ուզել, եւ այլ նման հարցերի կբերի։